Մի րոպե։ Հանգիստ։ Քիչ առաջ ուրեմն բերման են ենթարկում Համահայկական ճակատ կուսակցության ղեկավարին Ալեն Սիմոնյանի հայհոյանքից հետո նրան կարգի հրավիրելու փորձելու համար։ Պարոնայք ոստիկաններ, հստակ հայհոյեց Ալեն Սիմոնյանը։ Հայհոյանքը լսեցիք դուք։ Հարգելիներս, հայհոյանքը լսեցիք պարոն Սիմոնյանի։ Քիչ առաջ բերման են ենթարկում Արսեն Վարդանյանին, Համահայկական ճակատ կուսակցության ղեկավարին։ Գնա հետևը նստի։ Այս մարդը ինչ է արել, ընդամենը հայհոյանքին է։ Այո, այո, Ալեն Սիմոնյանը ինձ փորձել է վիրավորել։ Մի վայրկյան, հա, խնդրում եմ, լրատվամիջոց է, մի վայրկյան։ Ինչի բերման ենթարկեցիք այս մարդուն, Ալեն Սիմոնյանը հայհոյեց։ Ալեն Սիմոնյանը հայհոյեց, ինչ արեց այս մարդը։ Ուր տարան Վարդանյան Արսենը։ Համահայկական ճակատ կուսակցության ղեկավարին քիչ առաջ բերման ենթարկեցիք, ինչի համար։ Ուզում ենք իմանալ։ Մի հատ իմ Հովանին։ Ուր են արեք։